իմպիչմենտ փարթի շրջանակում Ռուսաստանի Դաշնությունը որոշել է գաղտնազերծել իր բոլոր սրտի թեկնածուներին Հայաստանի Հանրապետությունում։ Էդմոն Մարուքյան, Հովիկ Աղազարյան, որ այդ պրոցեսը նախաձեռնում է, Հովիկ Աղազարյանի կորած Մոսկվայի ընկեր, երևի թե Ռոբերտ Քոչարյան մոսկովյան այց եւ հետո գուցե փոշմանելու այսպես պրոցես։ Տպավորություն է, որ Ռուսաստանի Դաշնությունը որոշել է իր բոլոր սրտի թեկնածուներին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին փաթեթով ներկայացնի։ Ոմանց դեպքում դա կստացվի, ոմանց դեպքում չի ստացվի։ Իսկ ինչ վերաբերում է Արթուր Վանեցյանին, Նարեկ ջան, լավ էլի։ Արթուր Վանեցյանը այն ԱԱՑ տնօրենն է, ով նշանակվել է պաշտոնի, պաշտոնի նշանակվելուց հետո մի քանի աղմկահարույց դեպքեր ա տեղի ունեցել եւ ի վերջո այն ԱԱՑ տնօրենն է, որին գաղտնալսել են, էլի։